իրավական շաբաթ։ Իրականորեն գիրքը ենթակա է փոփոխման, փաստաբանները խնդրահարույց ինստիտուտների եւ իրավամտածողության խնդիրների մասին, նորորեն երեխաներին կրծքով կերակրելու խրախուսման եւ մանկական սննդի շրջանառության մասին։ 2003 թվականին ուժի մեջ մտավ քրեական օրենսգիրքը, այսօր արդեն խոսվում է այս իրավական փաստաթղթի փոփոխման մասին։ Քրեական օրենսգիրքի փոփոխման հիմքերն ու անհրաժեշտությունը Գևորգ Սոսյանյանի պատրաստած ռեպորտաժում։ Գործող քրեական օրենսգիրքը յետևանում զարգացած երկրների համանուն փաստաթղթից, վստահ է փաստաբան Սամվել Ջաղինյանը։ Նրա համոզմամբ ներկայումս օրենսգիրքի որոշ ինստիտուտներ ենթակա են վերացման, միաժամանակ ի հայտ են գալիս նոր հանցատեսակներ, որոնց իրավական այս փաստաթուղթը չի անդրադառնում։ Աղքատիկ է քրեական օրենսդրությունը կոնկրետ զարգացող տեխնոլոգիաների միջոցով կատարվող հանցագործությունների մասին է խոսքը գնում, դրանք համակարգչային, բանկային եւ այլն, որտեղ քարտերի կեղծման, այդտեղ մեր քրեական օրենսդրությունը դեռևս շատ լուրջ աշխատանք ունի կատարելու, քանի որ այդ միջոցով եւ դա գաղտնիք չի բանկային համակարգը այսօր ամբողջ աշխարհում տուժում է շատ մեծ գումարներ։ Մյուս խնդիրը ըստ փաստաբանի պատժաչափն է։ Ես հակված եմ, որ պետք է պարտադիր տարբերություն լինի այն պատիժը, որը դատարանն է նշանակում, եւ այն նախնական կալանքը, որ նախաքննության փուլում անձը կամ թեկուզ դատաքննության փուլում գտնում է կալանքի տակ, դա պետք է դիտարկվի միանշանակ ավելի խիստ ռեժիմ եւ միանշանակ դատավճիռ արձակելուց պատիժը կատարածելու հետ կապված անպայման պետք է այդ նախնական կալանքը հաշվանցում կատարվի ընդհանուր պատժի միջից։ Փաստաբան Արմինե Ֆանյանի համոզմամբ մեր երկրում պատժի խստությունը դրա նպատակների իրագործման ամենևին էլ չի նպաստում։ Ավելի կարևոր է պատժի անխուսափելիությունը, քան պատժի խստությունը, այսինքն այն գիտակցումը, որ յուրաքանչյուր հանցանք կատարած անձ գիտակցի, որ հանցանք կատարելու պայմաններում նա անպայման պատժվելու է։ Այնուամենայնիվ փաստաբանը քրեական օրենսգրքի փոփոխման անհրաժեշտությունը տեսնում է, սակայն շեշտում է, որքան էլ լավ եւ կատարյալ օրենսդրություն ունենանք, առաջին հերթին հարկավոր է հասարակության իրավամտածողությունը փոխել։ Այսինքն մեր պետությունում այդ խնդիրը կա իմ գնահատմամբ։ Մենք ունենք իրավամտածողության խնդիր, այսինքն այսօրվա մեր օրենսգիրքն էլ այդքան վատը չէ։ Մենք ունենք ինստիտուտներ, ուղղակի որոնք չեն գործում կամ այդքան էլ արդյունավետ չեն գործում, ունենք ինստիտուտներ, որոնք սահմանում են որոշակի իրավունքներ, բայց դրանցից օգտվելու մեխանիզմները չկան, այսինքն նաև իրավամտածողության մոտեցումների խնդիր ունենք, բացի փոփոխման անհրաժեշտությունը։ Կրծքի կաթը թեև ամենաօգտակար սնունդն է նորածինների համար, սակայն հաճախ մայրերը խոշոր արտադրողների մարքեթինգային հնարքների ազդեցությամբ նախընտրում են արհեստական կերերն ու կաթնախառնուրդները։ Երեխաներին կրծքով կերակրումը խրախուսելու վերաբերյալ մարտի 17-ին ուժի մեջ մտած նոր օրենքի մասին Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Երեխաներին կրծքով կերակրումը որքան էլ պարզ եւ բնական երևույթ է, սակայն ամբողջ աշխարհում վտանգված է։ Հաճախ մայրերը արհեստական կերերն ու կաթնախառնուրդները ամենաօգտակար կրծքի կաթից նախընտրում են։ Պետությունները մշակում են օրենսդրական մեխանիզմներ կրծքով կերակրումը խրախուսելու համար։ Հայաստանում մարտի 17-ից գործում է երեխաներին կրծքով կերակրման խրախուսման եւ մանկական սննդի շրջանառության մասին օրենքը։ Օրենքը առանձին ուշադրություն է գրավում հարցի վերաբերյալ, հա, սա շատ կարեւոր է, որովհետեւ օրենքը ըստ էության հայտարարում է այն մասին, որ պետականորեն մեր համար կրծքով սնուցումը շատ կարևոր երևույթ է։ Սա առաջին փորձն էր, տարբեր շահերի բախման արդյունքում ստեղծվեց մի փաստաթուղթ, որը ստեղծվեց, որը կատարյալ չէ, բայց արդեն դրական է, բայց արդեն կիրարկման ընթացքում վերհանելով այն խնդիրները, որոնց իրականում բախվում են, հա, մարդիկ, հնարավոր կլինի օրենքը ավելի խստացնել, օրենքը դարձնել ավելի կատարյալ։ Օրենքի հիմնական նպատակն է արհեստական կերերի եւ կաթնախառնուրդների գովազդի, դրանց օգտագործումը խրախուսելու ձևերի դեմ պայքարելը եւ ապահովել հնարավոր բոլոր պայմանները կնոջը խրախուսելու կրծքով կերակրել երեխային։ Իրավաբան Զարուհի Հայրապետյանը պարզաբանում է, որ այս օրենքին զուգահեռ փոփոխություններ են կատարվել նաև այլ իրավական փաստաթղթերում, աշխատանքային օրենսգրքում, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, գովազդի մասին օրենքում։ Ըստ էության կատարվել է աշխատանքային օրենսգրքի 261 հոդվածում համապատասխան փոփոխություն, որ համապատասխան աշխատավայրում պետք է լինեն որոշակի կահավորանքի սենյակներ, այդ թվում նաև ավելացել է այնպիսի սենյակի ապահովումը, որը որ հնարավորություն կտա կրծքով կերակրող կնոջը իրականացնել իր այդ իրավունքը, անկեղծ որ ասեմ, կիրարկման առումով այս դրույթի, ես խիստ կասկածում եմ, որ հնարավոր կլինի իրականացնել։ Դժվար է լինելու օրենքի կիրարկումը նաև արհեստական կերերի եւ կաթնախառնուրդների գովազդի, դրանց օգտագործումը խրախուսման այլ ձևերի դեմ։ Տաթևիկ Դավթյանը պատճառաբանում է, որ դրանց արտադրողներն ու ներկրողները ծանրակշիռ դեր ունեն եւ հսկայական գումարներ են ծախսում իրենց արտադրանքի վաճառքի ծավալները մեծացնելու ուղղությամբ։ Գովազդը անում են ամենաթաքնված ձևերով, հա, աշխատելով կապի մեջ մտնելով բուժ աշխատողների հետ, բուժ հիմնարկների հետ, տարբեր նվիրատվությունների եւ այլնի միջոցով, օրենքը սրանք փորձում է արգելել, բայց այնուամենայնիվ շատ լավ հասկանում ենք, որ խզհոզոր միջազգային կազմակերպությունները միևնույն է ջանք ու երան չեն խնայելու, որպեսզի իրենց արտադրանքը կարողանան խթանել, այստեղ շատ լուրջ պայքար է սպասվում, հա, օրենքի եւ այդ կաթնախառնուրդ արտադրող ու գովազդող ընկերությունների միջեւ։ Նշենք նաեւ, որ օրենքով արգելված արարքներ կատարելու համար վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով սահմանված են տուգանքներ նվազագույն աշխատավարձի 200-ից 500 ապատիկի չափով, այսինքն 200,000-ից մինչև 500,000 դրամի չափով։ Իսկ խախտումը 1 տարվա ընթացքում նորից կատարելու դեպքում տուգանքի չափը կկրկնապատկվի։ Ահա այն ճանաչել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։